Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ եւ մենք հարցի վերաբերյալ նաեւ որոշակի ըմբռնում ենք տեսնում։ Սա ամիսներ առաջ։ Հիմա Նիկոլ Փաշինյանն ասում է Հարավկովկասյան երկաթուղու կոնցեսիոն կառավարումը Ռուսաստանից վերցնելու հարցով անհրաժեշտության դեպքում կառավարությունը կգնա նաեւ միջազգային արբիտրաժ, նույնն է թե դատարանի դուռը։ Դա մեր սեփականությունն է եւ Հայաստանի Հանրապետությունը պետք է հնարավորություն ունենա այդ երկաթուղին օգտագործել այնպես, ինչպես ինքը նպատակահարմար է գտնում։ Դեռևս բավարար չափ կսպասենք, բայց ոչ անվերջ ուզում ենք հարցը Մոսկվայի հետ բարեկամական տարբերակով լուծել, ընդգծում է Փաշինյանը։ Այս կթանկանա, այն կթանկանա, այն կթանկանա։ Հայաստանում էլ բաներ կա, որ անվճարը կարող է պարզվի, որ թանգանում է։ Կարող է բաներ կա, որ Հայաստանում գոյություն ունի 30 տարի անվճար, կարող է պարզվի, որ Հայաստանը կսկսի դրա համար տարեկան 2 միլիարդ դոլար ուզել։ Ասել կամ տարեկան 2 միլիարդ վարձավճար ունեցեք կամ էլ Ռուսական երկաթուղիներում այս ակնարկն իրենց ուղղությամբ են ընդունում, ընկերության գլխավոր տնօրենն է հայտարարել։ Զարմանքով ու տարակուսանքով են տեղեկանում երկաթուղիների վարձակալության համար հնարավոր վճար սահմանելու պաշտոնական Երևանի մտադրությունների մասին։ Ռուսական երկաթուղիներն իրավունք ունի ակնկալելու, որ Հայաստանի երկաթուղային համակարգում կատարած ներդրումները կվերադարձվեն, եթե Երևանը դադարեցնի կոնցեսիոն պայմանագրի գործողությունը կամ փոփոխի դրա պայմանները։ Եթե հայ-ռուսական քաղաքական բանակցություններն արդյունք չտան, ըստ էության Հարավկովկասյան երկաթուղու կոնցեսիոն կառավարման ղեկը Մոսկվայի ձեռքից առնելու միակ ճանապարհն իսկապես իրավականն է մնալու, հենց միջազգային արբիտրաժի միջոցով։ Այստեղ սակայն ըստ մասնագետների Հայաստանը դեռ պետք է հստակեցնի այն խնդիրը, որով ընդդեմ ռուսական կողմի թակում է միջազգային ատյանի դուռը։ Հիմա հարցը այստեղ հետևյալն է, թե ինչ հարցով է դիմելու Հայաստանը միջազգային արբիտրաժին, ինչ վեճ է առաջ քաշելու, այսինքն ներկայացնելու է բավարար փաստեր, ապացույցներ, որ առկա են պայմանագրի էական խախտումներ Հարավկովկասյան երկաթուղու կողմից եւ այնուհետեւ սկսվեն հաշվարկներ, միանշանակ չի, որ արբիտրաժը կբավարարի Հայաստանի հարցը, դեռ արբիտրաժը պետք է որոշի արդյոք Հայաստանը ստեղծված պայմաններում իրավունք ունի վաղաժամկետ դադարեցնելու պայմանագիրը կամ մասնակի կամ ամբողջությամբ։ Հայկական երկաթգծերը Հարավկովկասյան երկաթուղու կոնցեսիոն կառավարմանը հանձնվել են 2008-ին 30 տարով եւ այս պայմանագիրը եւս 10 տարի երկարաձգելու իրավունքով։ Ամեն դեպքում այս 30 տարիների համար արդեն Հարավկովկասյան երկաթուղին վճարել է 1.7 միլիարդ դրամ մուտքի միանվագ վճար եւ պարտավորվել է վճարել տարեկան բեռնափոխադրումներից ու այլ ոչ ուղևորային գործունեությունից ստացված համախառն հասույթի 2%-ը եւ այստեղ արդեն պետք է համապատասխան հաշվարկներ լինի իրավական աուդիտ, փաստաթղթային աուդիտ լինի, նոր որոշվի, թե որ կողմին ինչքան գումար պետք է հատուցի, համենայն դեպս Հայաստանի համար ցանկացած ելքի դեպքում փոխհատուցման խնդիր առաջանալու է։ Ռուսական կառավարման հայկական երկաթուղու շուրջ քննարկումներն ըստ մասնագետների վաղուց արդեն դուրս են զուտ պայմանագրային կամ տեխնիկական հարցերի շրջանակից, փորձագետ վերլուծաբանների գնահատմամբ դրանք այժմ արտացոլում են առավել լայն գործընթացներ, որոնք առնչվում են մինչև իսկ արտաքին քաղաքականության եւ տարածաշրջանային հավասարակշռության խնդիրներին։ Նրանց խոսքով Հարավկովկասյան երկաթուղու կառավարման հետ կապված իրավիճակը վկայում է, որ ռազմավարական ենթակառուցվածքների տնօրինումն այլևս միայն տնտեսական նշանակություն չունի, այն դարձել է երբեմնի եղբայրական մտերմություն ունեցող պետությունների հարաբերությունների նոր մակարդակը, փոխադարձ վստահությունն ու հետագա քաղաքական կուրսը չափելու ցուցիչ։ Էդվարդ Պողոսյան, ժամը լրատվական։